Ինգա Մարուկյան, ծնվել եւ մեծացել եմ Լեհաստանում։ Ինչու որոշեցիք գալ մասնակցել, արդյոք հենց Հայաստանի ձայնն էր առիթը։ Այո, քանի որ ես ապրում եմ եւ մեծացել եմ Լեհաստանում, ասացի, ինչու ոչ չմասնակցել Հայաստանում, իմ հայրենիքում։ Ինչ եք երգելու։ Սելասու դիս վորլդ։ Մասնակցում եմ նախագծին, որտեվ շատ կուզենայի նոր փորձեր ձեռք բերել եւ ուժերս փորձել։ Լավ, ինքան շատ հուզվում եմ անավանդ խոսելիս, բայց վստահ եմ ավելի հավաք է լինելու երգելիս։ Սպասենք եւ տեսնենք, մեզ ռոպեներ են բաժանում, ձեզ մաղթում եմ հաջողություն եւ ուղեկցում ենք ծափահարություններով դեմ։ Բոլորիս մաղթում եմ հաջողություն եւ Աստված մեր հետ։ Բարև ձեզ, Ինգա Մարուկյան, 20 տարեկան, ինչ ասեմ, ծնվել եւ մեծացել եմ Լեհաստանում եւ հիմա հայրենիքում եմ։ Բարի գալուստ հայրենիք։ Շնորհակալություն։ Լեհաստան, ինչի՞ եք գնացել Լեհաստան։ Դարձել եմ տնացուկի մեկ հարցնեք։ Ես չեմ գնացել, ես ընդեղ եմ ծնվել։ Շատ գեղեցիկ էր, շատ հետաքրքիր, շատ ուրիշ ու ինձ համար շատ ազնիվ էր։ Շատ շնորհակալ եմ։ Հետո դուք գիտեիք, զգում էիք, որ բայց կարող է ինչ-որ մի բան, հա, կլինի, թե չէ, հասկանալի էր ձեր իրավիճակը։ Շնորհակալ։ Իմ զգացողությունը ինձ չխափեց, որ դու այդ լեզվով ես մտածում, էլի եմ ասում, չէ՞։ Վստահ եմ անգլերեն լավ գիտես։ Երևում է, երկելուց արդեն զգում ես, որ երկը ինքը չի դիկատարում, այլ երկում։ Չգիտեմ ուն կանդրես, բայց հա բոլորիս, հա, դե արի բոլորիս մոտ վերջանա։ Մեծ աչք։ Բայց դու նախագծում ես, շնորհավորում եմ քեզ։ Շատ շնորհակալ եմ։ Կարծում եմ ու մոդել որ ընկնես, ճիշտ քեզ կողորթեն եւ որոշակի ճանապարհ կանցնես մեզ հետ։ Շատ շնորհակալ եմ։ Ու ներողություն հիշեցի պարզապես, երբ Ինգան սկսեց երգել, հատված կար այդ ներքևում, այնքան գեղեցիկ ձևով էի սենց մատուցում, որ սենց միանգամից շատ անգամներ լսել ենք նախագծի ընթացքում այս երգը, բայց ոչ մեկ այդպես
չէր արել ներքևի այդ հատվածը, ոնց որ դու ներկացրեցիր։ Ինձ ամենայն դեպս շատ դու եկրել։ Շնորհակալ եմ։ Мне понравилось, как вы чувствуете музыку. Тембрально вы мне понравились, и мне понравилось, как вы плавали в музыке. Ну, мне абсолютно все понравилось. Спасибо огромное за хорошее выступление. Спасибо. Что? Все круто. Спасибо. Nach Barigalus Teilen. Եսպես պատկերացնեմ, որ եթե դուք վերջերս եք վերադարձել հայրենիք եւ շատ կարոտած պետք է ընտրեիք ինչ-որ մի հայկական երգ, ինչ-որ մի Հայաստանի մասին, չգիտեմ, այսպես մի բան պետք է ընտրեք, բայց դուք արեցիք այն ընտրությունը, որը ձեզ օգնեց։ Միանշանակ դուք երգեցիք լավ, միանշանակ դուք երգեցիք ձեզ ծանոթ լեզվով եւ լիովին հասկանում եք, թե դուք ինչ եք երգում։ Երաժիշտների հետ համահունչ աշխատում եք, որը որ շատ կարևոր է, որովհետեւ երգիչը կարող է առանձին երգել լավ, երաժիշտները առանձին նվագեն լավ, բայց երբ որ իրենք միասին սկսեն ինչ-որ բան անել, քեզ ընդհանրապես ոչ հուզի, ոչ էլ տեղից շարժի, հա, բայց այդ ձեր կապը ես զգացի, դրա համար վստահ մենք ճիշտ մրցակիցներ ենք այս դեպքում, բայց մենք այնպես արեցինք, որ մաքսիմալ էներգիա տանք ձեզ ու հաճույք պատճառենք, որ դուք ունեք 4 ընտրություն այս պահի դրությամբ եւ դուք պետք է կատարեք ձեր ճիշտ ընտրությունը եւ ես ձեզ լայն ժպտում եմ եւ ասում եմ ընտրությունը ձեր։ Շատ շնորհակալություն, չի պատկերացնում, որ մտածում եի բարձնամբեմ, երկեմ ու իջնեմ, ոնց որ… Կներեք, այդ պատճառով էլ դուք ունեք 4 հատ լույս։ Մենք դրա մասին շատ ենք խոսել, որ պետք է բարձրանալ, հավաքվել, պատկերացնել ձեզ, երկը, բեմը եւ կատարել։ Այլ ոչ նայել մեր անուններին, պտտվեցին, չպտտվեցին, իսկ հիմա, իսկ սենց, ահա, էլի չպտտվեցին, իսկ հիմա, օ, էլի չ… Այսինքն դուք ամեն ինչ ճիշտ եք արել։ Կներեք, որ ընդհատեցի։ Սաղիթ շատ սիրում եմ, հարգում եմ։ Մաման ինչ ասաց։ Մամա։ Այսպես, կեց եք ինգա։ Երջում արեց։ Հայացի։ Չգիտեմ, ինչ ասեմ, շատ շնորհակալություն, չէի պատկերացնում, որ սենց բան կարող է ստացվի, որտեղ վերջի արդեն հույսերս կորցրել էի, բայց ասեցի, չէ, կարողա, լավ, բարձանամ երգեմ, կարողա միգուցե ստացվի, և ստացվեց, շնորհակալություն։